մենք ամբողջին տիրապետում ենք։ Այսինքն դիտավորյալ փակել են ճանապարհը։ Դիտավորյալ փակել են ամբողջ պրոսպեկտը, սա մեր ու ձեր քաղաքն է։ Մեր ու ձեր քաղաքը, ստապվեք։ Ստապվեք։ Հասանքի փողը ես։ Ամոթա։ Ագրեսիայի կարիք չկա։ Ոչ թե չի խոսում էստեղ։ Զենքով մարդիկ են իրան չարքերում, ձերման են ենթարկվել արդեն։ Ստապվեք, ստապվեք։ Լսի ինչ եմ ասում, որեմ է, ազգի ընտրյալ եք, կանգնեք, ստապեցնեք երկիրը, ստապեցրեք, ստապեցրեք, ոչ դուք կանգնեցեք, ոչ թե ստապեցնեք, երկիրը պրոսպեկտ եք փակում, հիշեք, սա փոքր երկիր է, սա փոքր երկիր է, փոքր երկիր, ուրեմն լսեք, լսեք, լսի, ես չեմ են անձը, ոչ էլ ոստիկանությունն է, որ դուք պետք է պաշտպանեք մեր ժողովրդին ոստիկանությունից, մենք ենք ես ժողովրդի պաշտպանը, ուրեմն բարի եղեք, որպես ես ազգի ներկայացուցիչներ, ստապեցնել երիտասարդերին պրոսպեկտ չփակեն, մենք հանդուրժում ենք ստեղ, մենք ոչ մի քայլ չենք անում, բայց դուք խաթարում եք ամբողջ քաղաքը, իզուք եք կենթանի շիթ, այդ կենթանի շիթ եք կանգնել, մենք ենք ես ժողովրդի տշնամին։ Այսինքն մենք չկանգնենք, թողնենք, որ բախում լինի։ Ի՞նչ բախում լինի, երիտասարդներին ասեք, լսի հոգիս, երիտասարդներին ասեք, որ ակցիան անում են, ես մենք ակցիային փիլիսոփայորեն մոտենում ենք, բայց դա չի նշանակում, որ ամբողջ Երևանը պետք է փակել, ստապվեք, ոստիկանությունը գործողություններ չի անելու, բայց փողոցներն են դի փակել, այո, ստապվեք, ես երկրի համար մարդիկ են մերել, ստապվեք, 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 ես ընես կպայքարեմ, ստապվեք, պահեք ես երկիրը, ստապության կոչը պտի երկիրը, հայմանավորվեցինք, որեմը, ես ոստիկանությունը գործողություն չի ան իրա ժողովրդի նկատմամբ, եթե ժողովուրդը օրենքի մեջ է, մի փակեք քաղաքը, մի խաթարեք, լավ, ժամանակ տվեք, գնացինք, արեցինք,